տան հետ կապված ձեր բոլոր խնդիրները համարեք լուծված։ Էս այն է, ինչին դուք շատ երկար ժամանակ սպասել եք։ Այդ երկրաշարժի ժամանակ եղել եմ Երևան, մամայիս պահելուց եմ եղել։ Դրանից հետո եկել ենք ստեղ, արդեն եղբայրներս նորոգել են այս տնակը։ Ապրել եմ աղբերներից, մամայիս հետ, մահացել են բոլորը, մնացել եմ ես մենակ։ Ես էլ ավտովթարից 15 տարի է, սենց տանը գանձված ապրում եմ։ Մենք պայման չենք ունեցել вообще։ Ես նոր ես մի տարի բաղնիք են սարքել։ Ջեռոցումը փայտով է, շատ դժվար, շատ չափից դուրս չեմ կարում, սաղ փուլակալ է։ Սարքող չունեմ, օգնող չունեմ։ Դե միշտ էլ մարդ ապրում ա հույսով, եթե չլինի կմարենք։ Բարև ձեզ, տիկին Լյուդմիլա։ Ես մարզպետն եմ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Ոչ չենք խանգարում, կարելի է։ Չէ։ Տան հետ կապված ձեր բոլոր խնդիրները համարեք լուծված, որովհետև սա պայմանագիրն է, կառավարությունը ձեզ տրամադրում է ֆինանսական աջակցություն։ Էս այն է, ինչին դուք շատ երկար ժամանակ սպասել եք, եւ ես ուրախ եմ գալու այդ նորությունը ձեզ հայտնելու։ Ես գիտեմ, որ առողջական խնդիրներ ունեք, կազմակերպչական հարցերում, տան վերանորոգման, բանվորների շինարարության կազմակերպման մնացածի մասով տղաները կօգնեն, կաջակցեն, այսինքն դուք խնդիր չեք ունենա կազմակերպչական մասով աշխատանքներ անելու։ Ջեռուցման մասով էսա կազմակերպենք արագ ձմեռվա փետը կբերեն, էլի տղերքին կասեմ կօգնեն, կբերեն, կդասավորեն, ամեն ինչ կանեն, որ դուք շատ ես կողմը խնդիր չունեք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մենակ առողջ դուք ձեզ լավ պահեք, որ մեր երկրին լավ պահեք։ Այսօր այդ մարդկությունն ամենալավն է։ Ապրեք շատ, ես ուզում եմ դուք իմանաք, որ ես անձամբ, ամբողջ մարզպետարանը, մեր ամբողջ թիմը ձեր կողքին կանգնած ենք, կառավարությունը, ձեր հեռախոսի համարը մենք ունենք, ձեր տվյալները ունենք։ Մեզ մարեք, ինչ էլ լինի լավը մեր բոլոր ժողովուրդ։ Շնորհակալ եմ շատ, առողջ եղեք, լավ եղեք, գնացինք, ցտեսություն ձեզ, ցտեսություն, լավ եղեք։